Մհեր Մուշեղի Մկրտչյան։ Ծնվել է հուլիսի 4-ին, 1930 թվականին։ Ցավոք սրտի մահացել է դեկտեմբերի 29-ին, 1993 թվականին։ Նշանավոր հայ դերասան, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, կինոյի և թատրոնի մեծ կատակերգու։ Մհեր Մկրտչյանը ծնվել է Գյումրիում։ Հայրը ծագումով մշեցի է, իսկ մայրը՝ վանեցի։ Գյումրիում սովորել է նկարչական ու երաժշտական դպրոցներում։ Միաժամանակ հաճախել է թատերական ինքնագործ խմբակ։ 1945-ից 46 թվականներին սովորել է Մռավյանի անվան թատրոնի կից ստուդիայում։ Ավարտելուց հետո 1947 թվականին ընդգրկվել է նույն թատրոնի հիմնական խմբի մեջ։ Այս թատրոնում Մհերը խաղացել է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով իր տարիքին չհամապատասխանող վարպետություն։ 1953 թվականին նա տեղափոխվեց Սունդուկյանի անվան թատրոն։ Սովորում էր Գեղարվեստաթատերական ինստիտուտում։ 1959 թվականին ռեժիսոր Համասի Մարտիրոսյանը նրան հրավիրեց նկարահանվելու «01:99» կարճամետրաժ ֆիլմում, որտեղ էլ Մհերը ստեղծեց հյութեղ մի կերպար, որը մինչև այժմ էլ հանդիսատեսը չի մոռանում։ Բարձր մասնագիտացումը, կերպարին ազգային դեմք ու դիմագիծ հաղորդելու կարողությունը, էկրանի ճշմարիտ զգացողությունն ու շատ այլ հատկանիշներ Մհեր Մկրտչյանին հնարավորություն տվեցին դասվելու կինոարվեստի ինքնատիպ անունների շարքում։ Այդ ամենը հիանալի դրսևորեցին Արսեն, Նվագախմբի տղաները, Գասպար, Եռանկյունի, Իշխան, Մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Հայրիկ, Ամիրո նահապետ, Գրիգոր աղա, Կտոր մը երկինք, Իսայի, Խաթաբալա դերերում։ Մհեր Մկրտչյանը եթե Հայֆիլմում հաջողությամբ մարմնավորում էր դրամատիկական կերպարներ, ինչպես Նիկոլը, Հին օրերի երգը, ապա այլ կինոստուդիաները նրան հրավիրում էին բացառապես կատակերգական դերերի համար։ Նա նկարահանվեց Կովկասի գերուհին, Այբոլիտ 66, Միմինո, Ալի Բաբան և 40 ավազակները, Ունայնություն ունայնության ժապավեններում, որոնցում խաղացված դերակատարումները գնահատվեցին պետական բարձր պարգևներով։ Մհեր Մկրտչյանը մահացել է 1993 թվականին։ Գյումրիում գործում է Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանը, որտեղ կան հարուստ նյութեր դերասանի կյանքի, ստեղծագործության վերաբերյալ, ինչպես նաև նրա անձնական իրերից։ Մեջբերումներ Մհեր Մկրտչյանի մասին։ Մհեր Մկրտչյանը իրոք ծնված է բեմի համար։ Նա ունի խոշոր դերասանի բոլոր տվյալները։ Վարդան Աճեմյան։ Ես լիովին հավատացած եմ, որ Մհերը դերասան է ծնվել։ Աշոտ Մալաքյան։ Մեծ է Մհեր Մկրտչյանի հմայքը։ Նա գիտե բեմում առինքնող գեղեցկությամբ երևալու գաղտնիքը, բնության մեծ պարգևը։ Գևորգ Աբաջյան։ Շնորհավորում ենք ձեզ, մեր մեծամեծ դերասան։